Վրաստանի մասշտաբով հանրային դպրոցների դպրոցական գրքերը կմատակարարվեն առաջիկա օրերին, հայտնել է Կրթության նախարարության ենթակա Կրթական ռեսուրսներ սահմանափակ պատասխանատվություն ընկերությունը։ Ըստ հաղորդագրության 2026-2027 ուսումնական տարում առաջին 5-րդ, 7-րդ, 9-րդ եւ 10-րդ դասարանների աշակերտները կսովորեն նոր դասագրքերով։ Իդեպ խոսքը ոչ բոլոր առարկաների մասին է։ Կրթական ռեսուրսներ ՍՊ ընկերության նախաձեռնած 2026 թվականին միավորած մրցույթի շրջանակներում հանրային դպրոցների եւ կրթական ռեսուրս կենտրոնների դպրոցական դասագրքերի փուլային մատակարարումը կավարտվի սեպտեմբերի 10-ից ոչ ուշ։ Տպագրության եւ բաշխման գործընթացը ներառում է 32 անուն ուսումնական հրատարակության եւ ընդհանուր առմամբ 1,533,339 օրինակ, դրանցից 1,340,044 օրինակն անմիջապես կփոխանցվի հանրային դպրոցներին, հայտնել է Կրթության ռեսուրսներ ՍՊ ընկերությունը։ Խոսքը հետեւյալ դասագրքերի մասին է. առաջին դասարանի 7-րդ եւ 9-րդ դասարանի վրաց լեզվի եւ գրականության դասագրքերը, նաեւ փոխվում են առաջին 5-րդ, 7-րդ եւ 10-րդ դասարանների մաթեմատիկայի, 7-րդ եւ 10-րդ դասարանի կենսաբանության, ֆիզիկայի, քիմիայի, պատմության եւ աշխարհագրության դասագրքերը։ Հիշեցնենք, հանրակրթական հաստատության դասագրքերի արժեքի նաեւ դրա իրացման, պահպանման եւ փոխարինման կարգի հաստատման մասին նոր հրամանը նախարարն արձակել է օգոստոսի 12-ին։ Համաձայն հրամանի դասագրքերի տեղափոխումը մինչեւ իրացման կետեր եւ կամ կրթական ռեսուրս կենտրոններ, դպրոցները ապահովելու է Կրթական ռեսուրսներ ՍՊ ընկերությունը, դրա համար հատկացված տրանսպորտային միջոցներով։